Աշխում է թոթի քաղցկեղի 1500 դեր։ Ընդ որում տղամարդկանց մոտ այդ թիվը 5-ից 6 անգամ բարձր է քան կանանց մոտ։ Թոթի քաղցկեղով հիվանդանալու հավանականությունը ծխողների մոտ 22 անգամ բարձր է քան ծխողների մոտ։ Ծխախոտը մեծ չարիք է ոչ միայն հասարակության համար, այլև պետության համար։ Ես ձեզ երաշխավորում եմ, որ դուք թողնելով ծխելը ոչ միայն կունենաք ամուր առողջություն, այլև ամուր տնտեսության պետություն, քանի որ ծխելու վնասները տնտեսության վրա ահռելի են։ Հիշեք, որ երբեք ուշ չէ հրաժարվել ծխելուց։ Թողեք այն այսօր եւ վարեք առողջ ապրելակերպ։ Ընտրեք առողջությունը եւ ոչ թե ծխախոտը։ Меня зовут Егор Зайцев, и я представитель Всемирной организации здравоохранения здесь, в Армении. И это для нас очень важный день на самом деле. Это день борьбы с табаком. 8 миллионов людей во всем мире ежегодно умирает от болезней, связанных с табаком. Миллион из них от пассивного курения. То есть люди, которые курят, должны понимать, что они вредят не только себе, они вредят окружающим. И несмотря ни на что, часто бывает, я общаюсь с людьми здесь, и не все верят, что табак приносит вред. Табак приносит вред. Табак приносит огромный вред, и тема сегодняшнего дня – это здоровье легких. И на самом деле, если даже взять одну вещь, одну болезнь – это рак легких, человек, который курит, у него в 20 раз выше вероятность заболеть раком, чем у человека, который не курит. Կառավարություն, որը կոլեգիալ մարմին է եւ հետո նաեւ ազգային ժողով, հարցին կդժվարանան պատասխանել կոնկրետ օրերի մասով։ Առնվազն մեր մասով օրենքի նախագիծը պատրաստ է եւ մենք փորձում ենք այն առաջ խաղացնել հիմա կառավարության շրջանակներում։ Անկեղծ կլինեմ, կա դիմադրություն մեր որոշ գործընկերների կողմից, որը մենք փորձում ենք հաղթահարել, որոշ շտկումներ անելով, որոշ ավելի լուրջ հիմնավորումներ տալով, որոնք որ կան, եւ դրանից հետո այն կներկայացվի կառավարության կողմից ընտրվելուց հետո կներկայացվի ազգային ժողով օրենքի կարգավորումների վերաբերյալ։ Այսինքն, եւս մեկ անգամ խնդրում եմ հստակեցնել, խոսքը հանրային փակ տարածքներում ծխել արգելելու մասին է։ Օրենքի նախագիծը իհարկե կանգառներում է պետք է արգելել, օրենքի նախագիծը կարգավորում է շատ ասպեկտներ մեր հանրային կյանքի եւ ոչ միայն փակ տարածքներում արգելելը։ Պարզապես դրա վրա չգիտեմ ինչու ուշադրությունը ամենասևեռվածն է, այնտեղ կան նաեւ ցուցադրության սահմանափակումներ եւ այլ կարգավորումներ, որոնք որ վերջի տարբերակը այս պահին կախված է Եդրաֆտի AM կայքում, հնարավոր է ամբողջությամբ կարդալ փակ տարածքներ, կիսափակ տարածքներ, շքամուտքներ, կանգառներ, հանրային տրանսպորտի տրանսպորտ, ինքը հանրային տրանսպորտը, ցուցադրության սահմանափակումներ, մարքեթինգային սահմանափակումներ, վաճառքի սահմանափակումներ, որոնք որ ապացուցված է, որ ամբողջ աշխարհում բերում են ազգաբնակության առողջացման եւ ցխախոտի օգտագործման իջեցման։ Այսօրվա այդ կողմացամիապ միջոցառումներ թե էլի ինչ որ նախաձեռնություն։ Այսօր բազմաթիվ միջոցառումներ են եղել, մամուլի ասուլիսներ, հարցազրույցներ, սոցիալական հոլովակներ, սա էլ մի ֆլեշ մոբ է նվիրված հենց թոքի քաղցկեղին, որտեղ թոքի քաղցկեղը այն քաղցկեղներից է, որ ուղղակիորեն կախված է ցխախոտի օգտագործումից, եւ 2019 թվականից ցխախոտի դեմ պայքարի միջազգային օրը նվիրված է թոքի քաղցկեղին, եւ մեր մասնակիցները հազալով ցույց են տալիս, թե ինչի է բերում ցխախոտի օգտագործումը, եւ ես էլ նշեցի, թե ինչքան դեպք ենք ունենում եւ ինչքան մահեր դրա պատճառով։